Այս տարվա առաջին երամսյակի ուրախալի փաստն այն է, որ ֆիզիկական բռնություններ լրատվական միջոցների ներկայացուցիչների նկատմամբ չեր արձանագրվել։ Եվ մենք ճիշտ ասած համարում ենք, որ այս փաստը կարող է միտում դառնալ, սակայն արդեն ապրիլի սկզբին երկու լրագրողներ ֆիզիկական բռնության ենթարկվեցին, անցած շաբաթվա ընթացքում դուք գիտեք, որ և Արարատ News AM-ի խմբագիրը, բացի դա News AM-ի լրագրողը բռնության են ենթարկվել և փաստորեն ստացվում է, որ մեզանուն, երբ ֆիզիկական բռնություն լրատվամիջոցների ներկայացուցիչների նկատմամբ չի կիրառվում, դա ավելի շատ բացառություն է, քան օրինաչափություն, ցավոք դա այդպես է։ Այնուամենայնիվ կրկնում եմ, դրականը այն է, որ առաջի երամսյակի ընթացքում ֆիզիկական բռնություններ չեն եղել, բայց դրա հետ մեկտեղ մենք արձանագրել ենք մեր դասակարգման այլ խախտումների աճ լրագրողների և լրատվամիջոցների նկատմամբ, մասնավորապես ճնշումները ԶԼՄ-ների և դրանց աշխատակիցների նկատմամբ 20 են առաջին երամսյակում եղել, ինչը 6-ով ավել է, քան անցած տարվա նույն ժամանակահատվածում, իսկ տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքի խախտումները 10 են, որը նույնպես 3-ով ավել է, քան 2015 թվականի նույն ժամանակահատվածում։ Այդ ճնշումների մեծ մասը, դրանցից 11-ը փաստորեն, դրանք նոր դատական գործեր են դեմ լրատվամիջոցների և բոլորն էլ վիրավորանքի և զրպարտության հիմքով քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածի հիմքով։ Մնացածները այլ տիպի ճնշումներ են։ Ինչ վերաբերում է ուրեմն տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքին, ապա այս անգամ մենք մի քիչ այլ մոտեցում ենք ցուցաբերել, մեր փորձագետը Լիլիթ Հովհաննիսյանը կապտվում էր խմբագրությունների հետ և հարցում էր, թե ինչքան են եղել փաստեր և որ փաստերն են, որ դուք դիմել եք պետական մարմիններին և որևէ ինֆորմացիա ստանալու համար, և նրանք չեն տրամադրել։ Այդպիսի փաստեր մենք այս անգամ ավելի շատ ենք արձանագրել, քան նախորդ զեկույցներում, և եթե մենք այսպես բարձրաձայնենք հիմնական դժգոհությունները, որ լրատվամիջոցներից հնչում էին, ապա իրենք համարում էին, որ ամենափակ աշխատող կառույցները դահատուկ քնչական ծառայությունն է և Երևանի քաղաքապետարանը, ամենաշատ դժգոհությունները այդտեղից էին հնչում, և կարծում եմ այդ կառույցները պետք էր մտահոգվել իրենց PR աշխատանքով։ Առաջին երամսյակը 2016 թվականի հատկանշական էր նաև այն առումով, որ իշխանական տարբեր ազգերի, մասնավորապես գործադիր իշխանությունը տարբեր տեսակի ուրեմն օրենսդրական նախաձեռնություններով կարծես փորձում էր զսպաշարի հագցնել լրատվամիջոցների վրա։ Այս առումով հատկանշական էր իհարկե քրեական նոր օրենսգրքի նախագծում ԶԼՄ-ներին վերաբերող դրույթը, դուք հիշում եք 65 հոդվածի 7-րդ կետը, որով որ նախատեսվում էր, որ ընտրությունների ժամանակ ընտրատեղամասերում պետք է առավելագույնը 8 հոգի լինեին, դիտորդներն ու լրագրողների թիվը պետք է կազմեր 8-ը, որը որ ուղղակի անընդունելի տարբերակ էր, բայց այնուամենայնիվ չգիտեմ, դա մտածված էր, թե երկար ուղղակի չէին մտածել, որ այդ պայմաններում լրատվամիջոցները չեն կարող արդյունավետ աշխատել, այնուամենայնիվ փորձ էր արվում դա հրամցնել, և նաև մեր կազմակերպության և լրագրողական մեր գործընկեր կազմակերպությունների հետ միասին մենք հասանք նրան, որ մեր առաջարկություններով ուրեմն մեր առաջարկությունները ներկայացնելուց հետո մենք հասանք նրան, որ այդ պահանջը, այդ ինչ-որ նախատեսում էր հանվեց, կիրառվելու է հիմա, երևի թե ծաղոտ եք, կիրառվելու է հավատարմագրման սկզբունքը, և լրատվամիջոցները ներկայացնելու են այն ցուցակը, որոնք որ լրագրողների այն ցուցակը, ովքեր որ լուսաբանելու են ընտրությունները։ Անընդունելի էր նաև հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքում նախատեսվող
փոփոխությունները, որում այդ փոփոխությունները փաթեթի մեջ են, մի փաթեթի մեջ են ընտրական օրենսգրքի նախագծի հետ։ Այնտեղ մի շարք օրինագծեր են, եթե դուք տեղյակ եք, որ պետք է փոխ լրացնեն և գալիք ընտրությունների ժամանակ փաստորեն գործընթացը պետք է ըստ այդ օրենսդրական փոփոխությունների ընթանա։ Եվ հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքում մի քանի շատ տարօրինակ լրացումներ են նախատեսվում, մասնավորապես հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովին վերապահվում է լիցենզիան կասեցնելու իրավունքը։ Դա ընդ որում դա հենց ընդրաշավի ժամանակ է կրկնում եմ նախատեսվում, չնայած այդ օրինագծից երևում է, որ այլ ժամանակահատվածում էլ կարող է կիրառվել։ Մենք պնդում ենք, որ այդպիսի լիազորություններ կարող է ունենալ միայն դատարանը, մասնավորապես գործող օրենքում լիցենզիայի դադարեցման համար հրահը պետք է դիմի դատարան և այնտեղ այդ հարցը լուծվի։ Առաջի երկու պատժիչ գործողությունները հրահի, այսինքն նախազգուշացնելը և տուգանելը, դա իր իրավացության ներքո է, բայց լիցենզիայի դադարեցման համար ինքը պետք է դիմի դատարան և այնտեղ հարցը լուծվի։ Հիմա մտցվում է նոր պատժամիջոց, կասեցում, որը որ հրահը փաստորեն ըստ այս օրինագծի իրան է վերապահում, առանց դատարանի որոշման, որը շատ վտանգավոր է, որովհետև մենք գիտենք, կարող են շատ սուբյեկտիվ մոտեցումներ և գնահատականներ լինել, և սա ուղղակի դատարանի ֆունկցիայի վերցնել է, ինչը մեր կարծիքով անընդունելի է, և մենք այս առումով նույնպես մեր առաջարկություններ ենք ներկայացնում, նախ ասել ենք, որ սա պետք է օրինագծից հանել առհասարակ, մանավանդ այս թեժ փուլում նախընտրական պատրաստությունների և իսկ եթե այնուամենայնիվ ցանկություն կա կիրառելու այդպիսի ուրեմն պատժամիջոց, ապա դա պետք է արվի միայն դատարանի միջոցով, որպեսզի լրատվամիջոցը կարողանա պաշտպանվել, ինքը ունենալու է իր հակափաստարկները և պետք է նա հնարավորություն ունենալ ներկայացնելու դրա դա։